Հենա էլի Թրամփն էլ գորգռաց, բրբռաց, պիտի զարնեմ, ջարդ ու փշուր անեմ, 2 օր սես ժամկետ, հետո 5 օր, հետո 15 օր, հիմա էլ բա չէ, ես կռիվ չեմ անի։ Դե հիմա ոնց ասեք, պատերազմ պիտի լի։ Ես չեմ կարող ասեմ, որ 100%-ով պատերազմ կլինի, սա կարող է վախացման մի ձև է, վախացում։ Շանտաժի լեզու է, ուղղակի վախեցնում է ժողովրդին, դի, եթե ինձ չընտրեք, պատերազմ անելու։ Այդ ոնց է ստացվում, դու գնում ես դեպի խաղաղության իբր թե, ինչ խաղաղություն, շատ բան կա, էլի, հանգամանքներ կա, որ այդ խաղաղություն չկոչվում։ Քեզ ոնց որ մեզ ձեռ առնեն, Ալիևը ոնց որ մեզ ձեռ առնի։ Ձեռ առնելը ոնց անում։ Դու խաղաղության մասին ես խոսում, նա вообще քո ասածների հաշվի չի առնում, պայմաններ ա դնում դեմդ։ Ինչ խաղաղություն։ Հետո եթե իշխանությունը փոխվի, ինձ թվում է պատերազմ չի լինի, ընդհակառակ։ Կարող է ընդդիմությունը չի մտածում այդ ուղղությամբ, մտածում է, որ կարող է պատերազմ լինի, դեմը ոնց էլի առաջ կլինի իրանց մտքերով, էլի։ Հերթական սուտն է, դա մեր ժողովրդին ահաբեկում է, ահաբեկում։ Ենթարկում է նոր հերթական անգամ ահաբեկման է ենթարկում մեր ժողովրդին։ Ու ես կասեի, ժողովուրդ ջան, պինդ կացեք։